Օրերս Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտում կայացավ ուսանողական խորհրդի հերթական համագումարը, որին մասնակցեցին բուհի 140 պատգամավոր ուսանողներ։ Օրակարգում ընդգրկված էին 3 հարցեր՝ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսխորհրդի 2012-2013 թվականներին կատարած աշխատանքների հաշվետվություն, ուսխորհրդի կանոնակարգի մեջ փոփոխություններ կատարելու առաջարկներ և խորհրդի նոր նախագահ ու տեղականներ ընտրելու հարցը։ Ուսանողական խորհրդի նախագահ Սուրեն Ղալայանը բոլոր ներկաներին հանգամանալից ներկայացրեց իր կառավարման տարիներին հաշվետու ժամանակահատվածում տարված աշխատանքները, որոնք նպաստել են ուսանողական հագեցած առօրյայի, ժամանցի ճիշտ կազմակերպմանը, նրա շահերի պաշտպանությանը։ Այս ժամանակահատվածում ևս ուսխորհուրդը շարունակել է իրականացնել կանոնադրությամբ նախատեսված իր հիմնական գործառույթները՝ ուսանողների շահերի պաշտպանություն, աջակցություն անապահով ուսանողներին, ուսանողի ազատ ժամանցի, տարաբնույթ միջոցառումների կազմակերպում և այլն։ Հաշվետու ժամանակահատվածում Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողական խորհուրդը շարունակել է իրականացնել ուսանողական խորհրդի կանոնադրությամբ նախատեսված իր հիմնական գործառույթները՝ ուսանողների շահերի պաշտպանություն, աջակցություն սոցիալապես անապահով ուսանողներին, ուսանողների ազատ ժամանցի կազմակերպում, ուսանողական տարաբնույթ միջոցառումների կազմակերպում և այլն։ Ուսանողներին հուզող խնդիրներին ծանոթ լինելու համար իրականացվել է թեժ արգելքի և ապակների խորհրդի ստեղծումը։ Ազատ ժամանցի ճիշտ կազմակերպման համար ստեղծվել է ուսխորհրդի ինքնից գործող բանավեճի ակումբը։ Ուսանողների ինտելեկտի բարձրացմանն են ուղղված նաև գիտական տարբեր թեմաներով սեմինարների կազմակերպումն ու կինոդիտումների շարքը։ Արտաքին կապերի ամրապնդման համար ակտիվ համագործակցություն է սկսվել Համահայկական երիտասարդական հիմնադրամի, Նոր սերունդ հասարակական կազմակերպության և մի շարք այլ հանրապետական հասարակական կազմակերպությունների հետ։ Ակտիվ մասնակցություն է ցուցաբերվել հանրապետական միջոցառումների ժամանակ, որտեղ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողները միշտ պատվավոր տեղեր են զբաղեցրել։ Որպես հաշվետվության եզրափակիչ խոսք Սուրեն Ղալայանը նշեց, որ ուսանողության հետ կատարվող աշխատանքներն ուսանողական խորհուրդը փորձել է կատարել պատշաճ մակարդակում և հասնել նրան, որ յուրաքանչյուր ուսանող ինստիտուտը համարի իր երկրորդ տունը և իրեն լիարժեք զգա որպես տանտեր։ Շնորհակալանքի խոսքեր ուղղվեցին նաև բոլոր դեկաններին, Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի արկոմի նախագահ Ռոբերտ Գրիգորյանին, որոնց աջակցությունը ևս մեծ է խորհրդի կայացման գործընթացում։ Ուսանողական խորհրդի կանոնակարգում որոշ փոփոխություններ մտցնելու համար զեկուցեց Պատմաաշխարհագրական ֆակուլտետի պատմություն մասնագիտության 3-րդ կուրսի ուսանող Հենրի Մատինյանը։ Փոփոխություններն ընդունվեցին միաձայն, որից հետո վերջինս առաջադրվեց որպես ուսանողական խորհրդի նախագահի թեկնածու։ Հենրի Մատինյանի թեկնածությունը հաստատվեց միաձայն։ Նորընտիր նախագահը շնորհակալություն հայտնեց խորհրդի այն անդամներին, ովքեր իրենց քվեն վստահեցին իրեն։ Հարգարժան դեկաններ, հարգելի դասախոսներ, սիրելի ուսանողներ, նախ եւ առաջ ցանկանում եմ շնորհակալությունս հայտնել ձեզ ինձ վստահելու եւ ուսանողական խորհրդի նախագահ ընտրելու համար։ Հավաստիացնում եմ, որ ես անելու եմ ամեն հնարավորը, որպեսզի արդարացնեմ ձեր սպասելիքները։ Ստանձնելով ուսանողական խորհրդի նախագահի պաշտոնը, ես պարտավորվում եմ շարունակել ուսանողական խորհրդի նախկինում կատարված գործունեությունը, պարբերաբար կազմակերպել ինտելեկտուալ, գիտակրթական, մշակութային եւ այլ բազմաբնույթ միջոցառումներ, պաշտպանել Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի յուրաքանչյուր ուսանողի իրավունքներն ու շահերը։ Բաց քվեարկության եւ ձայների գերակշիռ մեծամասնությամբ փոխնախագահներ ընտրվեցին ֆիզիկա-մաթեմատիկական ֆակուլտետի ուսանողական խորհրդի նախագահ, մաթեմատիկա մասնագիտության 4-րդ կուրսի ուսանող Անի Ներսեսյանը եւ պատմաաշխարհագրական ֆակուլտետի իրավագիտություն մասնագիտության 3-րդ կուրսի ուսանող Հարություն Գյոզալյանը։ Նորընտիր կազմը վստահեցնում է, որ ջանք ու եռանդ չի խնայելու ուսանողների հասարակական, գիտական եւ իրավական գիտակցությունը բարձրացնելու եւ խրախուսելու համար, որպեսզի ուսանողներն արժանիորեն գնահատեն իրենց ուսանողական